Ես անում եմ, այսօր պատմեմ իմ հրաշալի հեքիաթը, Մաշենկան եւ Արտյոմ։ Լինում է չէ լինում, նա աղջիկ է լինում, անունը Մաշենկա։ Մաշենկան ապրում էր տատիկի եւ պապիկի հետ։ Մի օր Մաշենկան հյուր է գալիս իր ընկերուներին եւ արցնում նրան. Մաշենկա, դուքս գնանք անտառ սուկ հավաքելու։ Մաշենկան այն մասին արցնում է իր տատիկի եւ պապիկին եւ ստանալով նրանց համաձայնությունը գնում է անտառ սուկ հավաքելու։ Անտառում նա կորցնում է ընկերուներին եւ մոլորվում։ Եվ ճանապարհ հնդրելով դուրս է գալիս մի բացատում, որտեղ մի փոքր տնակ կար։ Տնակում ապրում էր Արջը։ Արջը վերադառնում է զբոսնելուց և տեսնում Մաշենկան և շատ ուրախանում։ Եվ Մաշենկան ասում է. «Դուք մնաս տանը, կմաքրես, շիլակ պատրաստես և ես կգամ շիլակ ուտեմ»։ Այդպես է լինում է, Մաշենկան մնում է տանը, մաքրում, շիլան պատրաստում, Մայր Արջը գալիս և շիլան ուտում է։ Այդ պահին Մաշենկան Արջին հարցնում է. «Արջ, կարող եմ կարկանդակները տանել տատիկին և պապիկին»։ «Ոչ մի դեպքում»,  արգելում է Արջը։ «Ես կեսօրին շուտ կվերադառնամ, որպեսզի կարկանդակները տանեմ տատիկին և պապիկին»։ Արջ առավոտյան շուտ է վերադառնում, որպեսզի կարկանդակները տանի տատիկին և պապիկին։ Տեսնելով դեպի առաստաղ հենած աստիճանը, մտածում է, որ Մաշենկան վերևում է և նույն պահին լսում է Մաշենկայի ձայնը. «Ես կհետևեմ քեզ կտուրից, որպեսզի դու կոճղին չնստես և կարկանդակ չտես»։ Արջ ճամփա է ընկնում, հասնում է մի կոճղին, մտածում նստել, կարկանդակ ուտել, բայց նույն պահին լսում է Մաշենկայի ձայնը. «Կոճղին չնստես, կարկանդակ չտես»։ Տեսնում է, տեսնում։ Արջը զարմանում է այդ տեսողություն և մռթմռթալով շարունակում է ճանապարհ։ Արջը դեռ տատիկի և պապիկի տանը չհասած, շնել Արջի հոտն առնում են և բարձակվում Արջի վրա։ Արջը զամբյուղը թողնելով ճանապարհին փախչում է։ Տատիկը և պապիկը աղմուկը լսելու հետ մեկտեղ դուրս են գալիս փողոց, տեսնելով զամբյուղը մոտենում են։ Զամբյուղում նստած են Մաշենկան, Մաշենկան դուրս է թռչում զամբյուղից և փաթաթում տատիկին ու պապիկին։ Այսպիսով ավարտվում է իմ հեքիաթը, սիրելի փոքրիկներ, ցտեսություն։